եկել եմ Ծենը սիրուն քսելու տեխնիկա ցույց տամ։ Դրա համար մեզ անհրաժեշտ է երկու кисточка, կամ եթե չունեք երկուսը, մեկ էլ կլինի։ Մեկը սենց ինքը շատ пушистый տեսակ է, մեկը սենց մի փոքր ավելի տափակ տեսակ։ Եվ ծեների պալետկա ցանկացած, սենց ինչ-որ nude երանգներով։ Առաջինը մի հատ կոնսիլերով սպիտակացնենք աչքերի վերևի հատվածը, որովհետև ես արդեն քսած էի, բայց հիմա ոչինչ։ Որև զրոյից ցույց կտամ։ Անպայման կոնսիլերը վրայից հենց պուդրայով ենք ֆիքսում, որ ավելի մատվի դառնա, ու ցանկալի է ստրիլկաներ կամ թարթիչներ քսել ստվերանետերից հետո, ոչ թե առաջ։ Ես իմ այս պալետկայում ավելի բաց երանգ չունեի, դրա համար մուգը կօգտագործեմ ստեղից, իսկ բացը մյուս պալետկայից։ Վերցնում ենք այս սենց կրեմովի կամ ավելի դեպի սպիտակ գնացող այ տենց երանգ, ու այս բաց կաթնագույն գույնը դնում ենք աչքի այ այս հատվածում։ Տանող բերող շարժումներով։ Հիմա անցանք իմ սիրելի հատվածին։ Ուրեմն վերցնում ենք ծեների մեջից ցանկացած մեր սիրելի մուգ երանգը։ Ես ընտրում եմ այս երկու տարբերակները, խառնելու եմ իրար ու ստանամ մի հատ ինչ-որ սիրուն երանգ։ Վերցնում ենք Ֆոլանդայի բոքսերի մեջից դեմքի դիմակ։ Իրականում կապ չունի ինչ եք վերցնում, կարևոր է ծայրի հատվածը ուղիղ լինի։ Այսպես ֆիքսում ենք, աչքը որտեղ որ վերջանում է, աչքի մեջ հանկարծ չմտցնեք։ Աչքը որտեղ վերջանում է, այսպես դնում ենք ու այս սենց ենք անում, տեսեք, սենց այս կողմից սկսում ենք։ Սենց տանող բերող շարժումներով մի փոքր դնում ենք։ Սենց դեպի դուրս ենք տանում հիմնականում։ Այս էֆեկտը։ Ինչ ենք անում, որ սենց հնադարյան մեյքափ չմնա։ Այստեղ արդեն մեզ օգնության է գալիս մեր երկրորդ кисточկան։ Եթե չունեք, նույնով կարաք շատ հանգիստ անեք։ Երբ որ այս ամեն ինչը արեցինք, հիմա իրանք խառնում ենք իրար, որ միաձուլվի, սենց կես սպիտակ, կեսը վարդագույն տարբերակ չմնա։ Դրա համար այս մեջտեղի հատվածից սկսած ռաստուշովկա ենք անում։ Տեսեք, իրանք միանում են իրար, ու սենց էֆեկտը սենց շատ հարթ անցնում, էլի։ Ու նույնն էլ այս ծայրի հատվածում, տեսեք, սենց դեպի դուրս շարժումներով, ներքև ավելի մի իջեք, այս վերևի հատվածները փորձեք բացեք։ Եթե տեսել եք, որ ավելի մուգ է ստացվել, քան ձեր պատկերացումները, ուղղակի բաց գույնի ծեն, օրինակ, վերցնում ենք, ու այդ նույն բանը անում ենք բաց գույնի ծենով, շատ թեթև, եթե кисточկայի վրա ծենը շատ եղել, սենց մի հատ թափ ենք տալիս ու մի հատ նայեք ինչ սիրուն էֆեկտ ենք ստացել։ Ցանկացած highlighter, որի մեջ կա սպիտակ երանգ։ Բայց այս անգամ кисточկաները դնում ենք մի կողմ, ուղղակի մատով վերցնում ենք սպիտակ երանգը ու դնում ենք աչքի այս համ վերևի հատվածում, համ էլ այս դիմացի հատվածում, բայց զգուշ ենք լինում, որ դիմացից դեպի վերև տանենք, ասես դեպի կողք տանենք, ոչ թե հանկարծ դեպի ներքև, որ սիրուն էֆեկտ ստանանք, տեսեք։ Այսօրվա աչքերի մեյքափը այսքանն էր։ Եթե կուզենաք ինչ-որ սիրուն լայֆհակ ցույց տամ ստրիլկաներ գծելու հետ կապված, գրում ենք անպայման կոմենտներում, որ նման վիդեոներ ավելի շատ նկարեմ ձեր համար։